Մելբուրնի սկամարտիկների հետ դեպք տեղի է ունեցել Վրաստանում փետրվարի սկզբներին։ Ռուսաստան միջազգային մրցումների էին գնում, երբ հարևան երկրում անհայտ անձինք մեքենաներով կտրեցին ավտոբուսի ճանապարհը։ Մեզ անծանոթ թվով 10 հոգի, վրացիներ էին թե ադրբեջանցիներ, հստակ չեմ կարող ասել, բայց որ գինովցած էին բավականին, դա ակնհայտ էր։ Մենք խնդրեցինք, որ բացեն ճանապարհը, նրանք էլ ի պատասխան մոտեցան ավտոբուսին, փորձելով բացել դուռը, ուզում էին իբր մեզ պատժել։ Միջադեպը վերածվեց ես կրտուքի վնասվածքներ ստացան երկու կողմն էլ։ Կրթության, գիտության և սպորտի նախարարի տեղակալ Աշոտ Դանելյանը մարզաշխարհում բազմափորձ է, լարված իրավիճակների շատ է հանդիպել, թեկուզ իր հետ կապած խնդիրներ երբեք չի ունեցել, ասում է, դեպքը հաստատ այլ ընթացք կստանար, եթե այն պատահեր միջոցառման ընթացքում։ Եթե մրցումների վայրում այդ դեպքը տեղի ունենար, արդեն իրապա մարմինները միշտ ցանկացած միջոցառման, ցանկացած մրցումների ժամանակ իհարկե ոստիկանություն կամ մի այլ զորաբաժանում պահպանում է կարգու կանոնը։ Սակայն մեր տղաների հետ միջադեպը մրցումների մեկնելու ճանապարհին պատահեց, պաշտպանվեցին մարզիչներով, իհարկե բռնցքներով։ Մեզ մոտեցան ոստիկաններ, դեպքի հետ կապված առաջարկեցին դիմում ողոք գրել։ Մենք սակայն հրաժարվեցինք, ավելորդ քաշքշուկի ժամանակ չունեինք, ուղղակի բանավոր հասկացրի, որ դա ամենաթողության արդյունք է, տվյալ դեպքում կապ չունի, թե ով ենք ազգությամբ, պետք է ճանապարհին ապահով զգանք։ Արցախյան մարզաշխարհի պատասխանատուն նման դեպքերի ժամանակ խորհուրդ է տալիս անհապաղ դիմել տվյալ երկրի իրավապահ մարմիններին, այդ դեպքում միայն կարող ենք պատասխանատվության ենթարկել մեղավորներին։ Նարեկ Աբրահամյանի հետ կապված այս դեպքը ոչ թե մրցումների ժամանակ է, այլ մրցումների մեկնելիս ճանապարհին է այդ միջադեպը տեղի ունեցել։ Տղաները ոչ ոստիկանություն են դիմել, ոչ հիվանդանություն բժշկություն ստացել, այլ անցնելով Ռուսաստանի սահման, արդեն ռուսաստանյան քաղաքում բուժօգնություն է ստացել։ Իսկ մեր բռնցքամարտիկները ոչ դիմել են ոստիկանություն, ոչ էլ նկարահանել են, մի խոսքով դեպքի հետ կապված չունեն որևէ փաստ, չհաշված վնասվածքները։ Երեխաների մասին են ավելի շատ մտածում, մարզիչի գլխավորությամբ երեխաների մրցումները ուղարկել, դա մեծ պատասխանատվություն է։ Եվ ինքը ավելի շատ ձգտել է, որպեսզի շուտ հասնի մրցումների տեղ, երեխաների մրցումներ կպնեն։ Կարողացանք արժանապատվորեն պաշտպանվել, բայց վաղը կարող է մեր վիճակում հայտնվել մեկ ուրիշը և հակահարված տալում անզոր գտնվի։ Այսպես թե այնպես պետք է հնարավորինս խուսափել նման իրավիճակներից, սա ոլորտի պատասխանատուների համոզմունքն է, իսկ ինչ վերաբերում է մեր մարզիկներին, նրանք այս միջադեպից հետո մասնակցել են միջազգային մրցաշարին ու վերադարձել մրցանակներով։ Գենադի Երեմյան, Արտավազդ Գրիգորյան, օր։